Բնության միլիոնավոր տեսակի կենդանի օրգանիզմներից յուրաքանչյուրը էկոհամակարգի կարևոր բաղադրիչներից է։ Բույսերը, կենդանիները և նույնիսկ մանրէները փոխկապակցված են, իսկ յուրաքանչյուրի անհետացում խախտում են բնության հավասարակշռությունը և սպառնալիքի տակ դնում մարդու անվտանգությունը, ընդհուպ գոյությունը։ Մարդը բնությունից է ստանում իր համար անհրաժեշտ ռեսուրսները՝ սնունդ, մաքուր ջուր, թարմ օդ և էներգիա։ Այս օգուտները կոչվում են էկոհամակարգային ծառայություններ, որոնք միշտ չէ, որ ակնհայտ են։ Օրինակ, մեղուները ոչ միայն մեղր են տալիս, այլև իրականացնում բույսերի փոշոտումը, ապահովելով մեր սննդի 1/3-ը, սակայն մարդու գործունեության հետևանքով բազմաթիվ կենդանիներ և բույսեր արդեն անհետացել են, իսկ շատերը գտնվում են ոչնչացման եզրին։ Կենսաբազմազանության կորստի հիմնական պատճառներն են անտառահատությունները, գյուղատնտեսությունը, կենսառեսուրսների գերօգտագործումը, միջավայրի աղտոտումը։ Բուսական և կենդանական աշխարհի պահպանման շուրջ բոլոր կարող ուժերին համախմբելու համար 1992-ին ընդունվեց ՄԱԿ-ի կենսաբազմազանության մասին կոնվենցիան։ Հայաստանը միացավ 1 տարի անց։ Կոնվենցիայի պահպանական կետերն են. կենսաբազմազանության պահպանումը, կենսաբազմազանության բաղադրիչների կայուն օգտագործումը, գենետիկական ռեսուրսների օգտագործումից ստացված օգուտների արդարացի և հավասար բաշխումը։ Ինչ քայլեր է ձեռնարկել Հայաստանի կառավարությունը մինչ օրս կոնվենցիայի շրջանակում։ Ընդունվել է կենսաբազմազանության ռազմավարություն և գործողությունների ծրագիր։ 88,000 հեկտարով ավելացել են հատուկ պահպանվող տարածքներ, որտեղ կենտրոնացված է Հայաստանի կենդանական և բուսական աշխարհի 70%-ը։ Առանձին ծրագրեր են իրականացվում վտանգված տեսակների պոպուլյացիան պահպանելու և մեծացնելու ուղղությամբ։ Հայաստանն ունի հարուստ կենսաբազմազանություն, սակայն այստեղ էլ, ինչպես ամբողջ աշխարհում, մեծ արագությամբ նվազում է կենսաբազմազանության տեսակային կազմը։ Կենսաբազմազանության պահպանման համար անհրաժեշտ է բոլոր երկրների, կառավարությունների, համայնքների և անհատների մասնակցությունը, որպեսզի կարողանանք հոգալ գլոբալ և ազգային կարիքները և ապագա սերունդներին չզրկենք կենսական նշանակության ռեսուրսներից և բնական միջավայրից։